Տիկին Մկրտչյան, դե այդքան ասել էիք, սաղ ասեիք էլ, եւ այդ մեկ մարդը, որ իշխանազավթերին բերեց իշխանության, Սերժ Սարգսյանն էր։ Եվ ՀՀԿ կուսակցությունը, որի ղեկավար Վահրամ Բաղդասարյանը հայտարարեց, որ իրանք քվեարկելու են Նիկոլ Փաշինյանի համար։ Դե ասում եք, սաղ ասեք։ Դե բա դուք ժողովրդի հետ կապ չունեք, ընդունեցիք փաստորեն, հա։ Դե Սերժ Սարգսյանը աննխի չեք տալի, որ ասում էր Նիկոլը ճիշտ էր, մենք սխալվեցինք։ Դե բա խոսում եք միջև այդ վարկած առաջ տարեք, բայց իրականում, չգիտեմ, այդ վարկածը չի լինի, ես հասարակությանը հրամցնել, հին բան է, դա արդեն ոչ մեկ չի լսելու, անիմաստ փորձեր։ Ես ում անդրադառնալ պարոն Մանուկյանին, որ ասում է, եկել էր ասում էր, որ գնամ ինչ-որ ցուցակներ վերցնեմ Ղարաբաղում կռվածների հետ կապված, իսեր Աստծո, ես նկատի չունեմ, որ որևիցե մեկը Ղարաբաղից Ղարաբաղի համար կռիվ չի արել, ես նկատի ունեմ, որ զանգում էին, մեզ ասում էին, մենք դուրս ենք գալիս, մենք ստեղ էլ չենք մնալու, մենք դուրս ենք գալի, բացեք սահմանը, մենք դուրս ենք գալի։ Ասում ենք, բայց զինվորը ո՞նց կանգնի, եթե դուք բոլորով դուրս եք գալի, կամ ո՞նց եք դուք դուրս գալիս։ Չէ, բացեք, մենք բոլորով դուրս ենք գալիս։ Չէ, իհարկե, պետք է դուրս, հենց կրակում է, պետք է բոլորը դուրս գան, հեսա հենց կրակեն սահմանին, Սյունիքից բոլորով կհավաքվեք, դուրս կգաք։ Ուրեմն բոլորը պետք է մնան եւ պաշտպանեն իրենց հայրենիքը եւ ես գլուխ եմ խոնարհում են մարդկանց առաջ ովքեր որ զոհվել է եւ պաշտպանել է իր հայրենիքը, բայց ես ներողություն եմ խնդրում, ես չեմ կարող չնկատել այն մարդկանց, ովքեր որ պետությունը մի ստորագրությունով հայտարարեցին, հռչակեցին, հետո հայտարարեցին չեղյալ եւ հետո հրաժարվեցին դրա համար պայքարել։ Ես չեմ կարող չնկատել են սուտի հայրենասերներին, որոնք ինտերնետում, Լոս Անջելեսում, Տուլայում, չգիտեմ, Նիժնի Տագիլում ծվարած ռուսերեն տառերով իմ կամ որևիցե այլի ելույթի տակ գրում են տուրք դավաճան կամ խողերը խանձնեցիք ու ապրում են այլ երկրում եւ գնացել են շատ շուտվանից։ Այդտեղ խոսում ենք, պետքա բաց խոսանք ամեն ինչի մասին։ Այսինքն կրկնում եմ, ֆիքսում ենք, կան մարդիկ, եղել են մարդիկ, որոնք հերոսներ են եւ կռվել են, եւ այդ հերոսները եղել են Սփյուռքից, Հայաստանից, Ղարաբաղից, բայց Ղարաբաղում կային եւ Հայաստանում կային մարդիկ, ովքեր թողել ու փախել են։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը ամեն ինչ արել է, իսկ հեղափոխությունից հետո շատ ավելի շատ է արել եւ ոչ զենքի, ոչ չեի, ոչ որևիցե բանի պակաս չի ունեցել։ Նենց որ իրերը կոչեք իրենց անուններով, պետք չէր թողնել ու թռնել Լոս, չգիտեմ, Նյու Յորք, ընդեղից հայրենասիրություն խաղալ կամ փորձել իշխանություն վերցնել, հետո ասել, մենք ստեղից դուրս ենք գալիս, հենց հիմա մենք պետքա փախնենք, մենք ստեղից պետքա դուրս գանք, դատարկ երկիրը ոչ մի զինվոր չի պաշտպանում, դա ես չեմ ասել, դա ճշմարտություն է։